Ցավոք սրտի եկեղեցին շատ վաղուց երևի անկախությունից հետո միանգամից սկսեց ընկալվել որպես պետական որոշակի մարմին։ Ակտիվորեն սկսեց իր աջակցությունը ցույց տալ իշխանությանը, որոշակի տնտեսական խնդիրների մեջ շատ ակտիվորեն սկսեց ներգրավել եւ այլն եւ այլն։ Նախկին իշխանության մասին։ Այո։ Եվ կարծում եմ սա ամենամեծ թերացումն էր եւ ամենամեծ սխալն էր, որ տեղի ունեցավ։ Պետությունը սկսեց հաճախակի դիմել եկեղեցուն որպես հենարան, այսպես ասած սիրային խաղ էր գնում, եւ հետո արդեն երբ որ եկավ այս նոր իշխանությունը, պարզ է, որ երբ դու քեզ դասավորում ես որոշակի ճամբարում, սկսում ես նաեւ կիսել իրենց, ասենք ասեմ, քաղաքական ուղին։ Եվ այն հայտարարությունները, որ եկեղեցին էր հայտարարում, իմպիչմենտ պահանջելով եւ այլ հազար ու մի բան, կարծում եմ միայն ու միայն վնաս բերեցին եկեղեցուն, որովհետեւ տեղափոխեցին իրեն հոգեվոր դաշտից կուսակցական դաշտ, քաղաքական դաշտ, ասենք ասենք։